Կապանի լեռնահարստացման կոմբինատը և Նարեկ գիտահետազոտական կենտրոնը խորացնում են իրենց երկարամյա գործակցությունը, կնքելով նոր հուշագիր, որը միտված է աշխատանքի անվտանգության մշակույթի արմատական բարելավմանը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Կապանի լեռնահարստացման կոմբինատի ղեկավարությանը, Նարեկ գիտահետազոտական ընկերությանը վստահելու և ավելի ամրապնդելու հետագա գործունեությունը։ Գործակցության արդյունքում Կապանի լեռնահարստացման կոմբինատում նախատեսվում է ներդնել աշխատանքի անվտանգության միջազգային առաջատար ստանդարտներ, որոնք լայնորեն կիրառվում են հանքարդյունաբերության ոլորտում ամբողջ աշխարհում։ Խոսքը վերաբերում է ռիսկերի գնահատման, արտադրական գործընթացների վերահսկման, աշխատողների առողջության պահպանման և արտակարգ իրավիճակների կառավարման ժամանակակից մեխանիզմներին։ Մենք հիմա պատրաստվում ենք ներդնել ISO 45001 միջազգային ստանդարտը, որը վերաբերվում է աշխատակիցների առողջության, անվտանգության կանոնների, միջազգային ստանդարտների ներդրմանը և պահպանմանը։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի աշխատակիցները այս արդյունաբերության մեջ իրենց զգան ավելի անվտանգ և հասկանան, որ և նաև իրենք նույնպես համոզված լինեն, որ ղեկավարությունը և կազմակերպությունը ամեն ինչ պատրաստ է ներդնել, որպեսզի աշխատակիցների անվտանգությունը լինի ամենաբարձր սանդղակով ապահովված։ Կոմբինատի ներկայացուցիչների խոսքով այս քայլը ոչ միայն պարտադիր պահանջ է ժամանակակից արդյունաբերության համար, այլև ռազմավարական ներդրում՝ ուղղված աշխատակիցների կյանքի և առողջության պաշտպանությանը։ Միջազգային ստանդարտների ներդրումը հնարավորություն կտա բարձրացնել արտադրության արդյունավետությունը, նվազեցնել պատահարների ռիսկն ու ապահովել կայուն զարգացում։ Անվտանգության վրա բավականին ծախսեր ենք իրականացնում, անգամ այն ամրակապման աշխատանքները առաստաղից քարաթափումը չեզոքացնելու, ռիսկերի նվազեցնելու ու աշխատողների աշխատատեղերի կարգավիճակի բարելավման, դեպի ավտոմատացված ավելի շատ հեշտացնելու աշխատողների աշխատանքը, ահռելի մեծ աշխատանք է իրականացում։ Տարիների ընթացքում Նարեկ գիտահետազոտական կենտրոնը կոմբինատին տրամադրել է մասնագիտական լայնածավալ ծառայություններ, ներառյալ տեխնիկական աուդիտներ, անվտանգության համակարգերի գնահատում, աշխատակիցների վերապատրաստում և խորհրդատվություն։ Այս գործակցությունը դարձել է վստահելի հենասյուն արտադրական անվտանգության շարունակական բարելավման ճանապարհին։ Մեր ընկերությունը սկսած 2015 թվականից մասնավոր կազմակերպությունների շարքում առաջինն է, որը հավատարմագրված է եղել կառավարման համակարգերի սերտիֆիկացումով, դրանք են տեխնիկական հսկողություն իրականացնող մարմիններ, ֆիզիկական անձանց սերտիֆիկացման մարմիններ, կառավարման համակարգի սերտիֆիկացման մարմիններ։ Այս համակարգերի ներդրումը տալիս է համապատասխան կազմակերպություններին վարկանիշի և հեղինակության բարձրացում։ Կենտրոնը նաև ակտիվորեն գործակցում է տարբեր տեղական և միջազգային կազմակերպությունների հետ, ներգրավվելով ոլորտի լավագույն փորձը և նորարարական լուծումները Հայաստանում։ Սա հնարավորություն է տալիս ապահովելու գիտահետազոտական և կիրառական գիտելիքների համադրություն, ուղղված արդյունաբերական անվտանգության բարձր չափանիշների հաստատմանը։ Հատկանշական է, որ ապրիլի 28-ը աշխատանքի անվտանգության և առողջության համաշխարհային օրն է, նվիրված աշխատավայրում անվտանգ ու առողջ պայմանների ապահովմանն ու արտադրական ռիսկերի նվազեցմանը։ Եվ հենց ստորագրված այս նոր հուշագիրը ոչ միայն փաստաթուղթ է, այլև հստակ ուղենիշ դեպի ավելի անվտանգ, պատասխանատու և զարգացած արդյունաբերություն Կապանում։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։